Խառը երկու շաբթին սկսեց։ Արամ ջան, ես մեծ տախտակը ես ո՞նց եմ բերելու, որ թողեցիր գնացիր։ Հետաքրքիր մարդ է։ Ուր ենք գնում, մի հատ արագ գնում ենք վաղոյմը։ Այս տախտակը լավ մաշվել է, ես մոտավորապես պատկերացնում եք ինչքան եմ օգտագործում այս տախտակը։ Հետնել վառել ենք, հետնել երեխեքը ինչ-որ բաներ, աշխատանք են տարել։ Հիմա տանում ենք մի հատ մշակի վաղոն։ Ու Հոլիվուդ հանդիպում ունենք, Հոլիվուդ են գնում, ջան։ You're going to Hollywood? Yes. Nice. Nice. Ոխ մեռնում ես քեզ։ Հա, Հոլիվուդ ենք գնում, ընդեղ ցիկ տեսնենք ինչ կստացվի, ոնց կստացվի։ Ինչ կանենք, ոնց կանենք։ Կգանք բարոխերով տուն կհասնենք, լիլի թե սիրա աղցանն ա պատրաստում ինչպես միշտ։ Ով ինչով ինքը իր աղցաններով։ Այսօր դու ես նկարում հոմ-վլոգ ես անում, հոմ-վլոգ։ Հա, այդպես չի գիտեմ քեզ էի նկարում, հա քեզ էի նկարում։ Հա, ես էլ ես աղցանն ա իրա։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, մենք վազում ենք հացը, եթե չեք ուտում սառնարան։ Սառնարան իրենի հացն ա, կգանք արդեն պապան կուտի։ Արևս չգիտեմ, բայց կասեմ երբին գալիս։ Ոչ, բայ սիրտիկս, բայ լուս-լուս։ Զգում եմ, որ բան եմ մոռացել։ Ինչ եմ մոռացել, չեմ զգում։ Ոչ փոշոտ է մեքենան, ես ինչ շուտ է կեղտոտվում մեքենան։ Ավելի ճիշտ, այս հրդեհներից հետո փոշի անընդհատ նստում, մի երկու կաթիլ էլ անձրև է կաթում, դառնում է ցեղ։ Փոշու ցեղ։ Արամ, կամերան վերցրել ես։ Հա, այսօր ասացի ես կաշխատեմ, Արամ ջան։ Գնացինք, այսօր խանութ էլ պետք է մտնենք, Արամ։ Ալյուր պետք է վերցնեմ, դաս պետք է դնեմ թթխմորով հացի։ Չեմ կարողամ նստեմ, օրացույցս վերցնեմ ձեռքս, օրերը նշանակեմ։ Այդքան խառնենք։ Ու ամառը մեզ մոտի մի ջալոզի։ Ես էլի մի քիչ ծմերային տրամադրություն այդ բաներ եմ հակել, բայց ինքաները ինչ են ասում, կիսա երկարաճիտ գուլպաներ, է չէ, ինչ էր, մի խոսքով, բայց ինքա եմ հակել։ Ասեցի, որ մի քիչ համապատասխան լինի։ Վերևն էլ սվիտերը պես մի բան հակա։ Քե դանդաղի մեր կոֆե օրդեր անում։ Օսյանով էս կոֆե օրդեր անում։ Մենք հեռախոսով ենք կոֆե օրդեր անում, կներեք, կհանդիպենք։ Դեպքի վայր։ Okay, սպասում եմ։ Ջուրը այստեղ կդնեմ։ Ջուրը քչություն անում, պապակում եմ։ Շեֆը եկավ։ Hey, how are you? Oh, it's been good now. Thank you. Hi, how are you? It's good. Thank you. Լավ, չէ, կամերան էլ վրան եմ պահում, չգիտեմ նկարեցի, չէ նկարեցի, բայց այս տղային մի օր բան արեցի, սուբսկրայբ արեցի, ասեցի բաժանորդագրվի մեր ալիքին խոհարարական անգլերենի իհարկե։ Չգիտեմ ինչից խոսեցին, միշտ այստեղ կանգնած է։ Խոսեցին, կես կողմ են կողմ ինչ անում, ընկերուհին ինչ անում, կիններ, թե ընկեր, կինը։ Ասեց, էփում ա կինս, բրազիլուհի ա, թե արգենտինայից ա։ Շատ լավ է եփում, բայց ժամանակ չունենք եփելու, ես էլ եմ սիրում եփել։ Ինչ-ինչ ես դու որ այդքան էփող-թափող ընտանիք, հետ էփող-թափող տղա ես։ Գնա մի հատ հայկական խոհանոցին ծանոթացի, քիչ թե շատ անգլերեն ալիքս հիմնականում հայկական խոհանոց է։ Հետո հաջորդ անգամ ամուսնուս էր տեսել, ասել էր։
Էդ ինչ հակատարվում ախպեր, անգլերեն էր ասել ախպեր, մի խոսքով շատ հիացած, տպավորված, հետո ինչ էր սարքել, Արամ, ասել էր ես ու wife-ս թե girlfriend-ս, այստեղ պարտադիր չէ ամուսնացած լինեն իրար հետ ապրելու համար, ինչ որ տենց հիմա լավ չեմ հիշում, ինչ էին սարքել, կլասիկ հայկական, կամ ղափամա, կամ տոլմա, ինչ որ մի բան, որ հայկական խոհանոցից էր, հենց Արմինեն քուզին էլ գրում եմ, չէ, ու համը բերաններում էր մնացել, հիմա ամեն մեզ տեսնելուց երբ էդ համն ա հիշում, խառնվում ա իրար, մի խոսքով, մեր ախպերն էր, անն էլ չգիտեմ ճիշտն ասած, աննը գիտես, ոչ ոք չգիտի այդ տղայի անունը, հուշվածը, ասանք վաղոյի օֆիսը, ես այսօր արդեն վերցրած բան ունեմ, այսօրվա օպերատորշան ես եմ այսօր, դու տաղտակը վերցրա, տաղտակը, ճիշտ էի նկարա, իրան էի նկարահանում, մետ պահում եմ տեսախըցիկը, չգիտեմ ում եմ նկարում, ծանեմ ուշատ սիրունը, չիզ բորդա, պատվերն էլ վերցնում եք Վաղոնջան սրը, այո, ամեն դեպքում իմացեք, եթե ուզում եք օրիգինալ չիզ բորդ ունենակ, բոլորի նման չլինի ձերը, այս տղամարդը և կողքի տղամարդը ձեզ կարող են օգնել այդ հարցում, այո, ճիշտ եմ ասում երեխաներ, որ դպրոցում հարցնում են բոլորը, այո, շատ շնորհակալ ենք, ապրես լոգոդ դրել ես, որ իմանամ, ես ես կոմից եմ նայում, ինստագրամում տեսել, չգիտես ինչի ինձ թված, սենց փոսիկ ա մեջը հորած, չգիտեմ տենց թված, ոնց որ դաչվածքը մեջը մտած լիներ, մեջ հոսիկի, թենք ու Վաղոջան, ապրես, ձեզ
Սան ու Վիոլակը գնանք մինչև են։ Այսը լավ, լավ, լավ գործիք, հա։ Մերսի։ Մազենք, եթե հարցակվեցին, ցենք մտածեցին, քցեցին, բռնեցին, որ բացի պանրի տախտակ օգտագործելու համար սա կարող է նաև պիտանի զենք լինել, թշնա, ընդեմ թշնամու։ Ասենք մարդ ես, մեքենայից իջնում ես, ինչ որ մեկը փորձում է ձեռքիցդ մի բան վերցնի, ասում ես մի ռոպե սպասեք։ Ու սրանով վերադառնում ես։ Նա շատ չիզբորդ ունի։ Հա, ես միշտ մեքենայում չիզբորդս փահածա։ Բայց վաղոն տարբեր չափերի, տարբեր ձևերի, տարբեր փայտերից կարողա ձեզ համար այս զենքերից պատրաստել։ Մենք շարժվեցինք, շատ ապրես, որ շնորհակալ ենք քեզանից, Վաղոյի հեռախոսի համարը դնում եմ, չամաչեք, զանգեք, հարցրեք, խոհանոց ունեք պատվիրելու, արդեն գիտեք ումից պետք է ձեր խոհանոցի կահույքը պատվիրեք։ Շարժվեցինք, Արամիչ։ Շարժվեց։ Տախտակ պետք է փոլի շարվեր, ոնց որ վերամշակվեր, մաքրվեր։ Այսքան երկար, քանի տակ, ինչ են ասում, դրան փոլիշը, փոլիշը հայերեն ինչ են ասում, փոլիշ։ Շուշաթղթեր։ Շուշաթղթեր, հա։ Տարբեր չափերի շուշաթղթերով ու ընդամենը այս մի կտոր տախտակն ապատկերացրեք, որ ասենք մի ամբողջ խոհանոց է շուշաթղթվում, ասենք։ Թղթում ես, շուշաթղթում ես խոհանոցի փայտերը։ Ոչ է գալիս էս փետի նախշով, նախշը սենց թեք էր գալիս, ոչ է իրա նախշով սենց գալիս է։ Ամեն մեկը յունիկ է, այն որ սարքես սրապես չի գտնելու մեկա։ Չէ, երկրորդը սրանից չի լինել, որտեղ ես առանց թեմպլեյթի է սարքված, ինքը յունիկ է։ Հայտը ոնց կելադրելա, տենց կտրել ասվացար։ Սեղով մեզ ու որ կա, տաղտակը շուշաթղթեցին, յուղեցին, մաքրեցին, չորացրեցին, դարձավ բրենդ նյում։ Լավ յուղը, հայավարի յուղը տեղը տեղին կսել եք, հա տարոն, չէ։ Քչություն չանի։ Հա, յուղը տեղ է լինի։ Վաղոյին համոզում ենք այս տախտակները online վաճառի։ Ինձ թվում է շատերը հետաքրքրված կլինեն։ Եթե հետաքրքրված եք, կոմենտներում դեք, ամեն մեկը շատ օրիգինալ, ոնց որ յունիկ, ուրույն տեսք ունի, ըստ փայտի նախշի։ Ընկույզի փայտեր, չէ՞, մենակ ընկույզի փայտով ես անում, թե կապ չունի։ Ուզ, մեյպլ։ Ինչն է մեյպլը։ Ընկույզը Վաղոյ սիրած փայտն է, դրա համար ընկույզով անում հիմնականում։ Հենց որ լտեսնենք, ու, հա, ճիշտ է, թխու հոշարակը, մեյպլ սիրած։ Thank you very much, երկու ձեռք սել զբաղվածա, տղամարդավարի հաջող չեմ անում, Տարոն ջան, ապրես գոհենք, Վաղո ջան, կհանդիպենք մենք դեռ, հաջողություն, ապրեք, շատ շատ, մերսի։ Այդ Վաղոյի մեքենան հանգամանոր է, նայեք, էլի, Վաղո մոյկա չես տարել մեքենան ես անգամ, մյա դուք նայեք։ Աղո լայսնզիտ համարը նկարում եմ, ինչ տեսանք նկարծ եմ, բայ գերբ է նայքրում, ասը սարով, այս անձյան,
Մարդիկ հայրենիքը սիրում հայրենիքից հեռու։ Վերջ։ Երկու ընտիր տախտակ սիրում գնալ։ Գնացինք։ Ոխ, շնորհակալ ենք։ Հիմա շարժվում ենք դեպի Հոլիվուդ։ Հոլիվուդում գործնական հանդիպում ունենք, հետո էլ սննդային առևտուր ունենք, անվերջ, իսկ հան ուտել կլնի, որ մարդիկ են ուտում։ Չէ, մենքի չիմանանք կենթանիները ինչ են ուտում, բայց երբ կենթանիները մարդկանցից շատ են ուտում, բա նրանք ինչ ասեն, իդքան խոտարն էլ կլինի, բայց հիշում եմ ժողովուրդյան, պապաս, որ այստեղ էին ապրում, ինքը ֆերմա ունի, որը ի դեպ վաճառքի է համված արդեն բազում տարիներ, հարգելի ֆերմայասերներ, կենթանասերներ, Արջիս գյուղում հորս ֆերման վաճառվում է, եթե հետաքրքրված եք կոմենտներում ավելացրեք, մանրամասնեմ, բայց ադիկա հիմա շատ կարևոր չի, երբ որ ֆերմա ուներ, ինքը այստեղ էր ապրում, այստեղից անընդհատ իր թեման, անասունի կերը, ասենք գումար էր ուղարկում, որ կոմբի կերմա առնեն, չգիտեմ ինչ առնեն, կովեր ու խոզեր ուներ, հիմա խոզեր կարծեմ չկա, մնացել են խեղճ նիհար կովերը, 7 թե 8 կով ունի, մի խոսքով այդ ամողջ իր մտածմունքը անասունի կերն էր, որ այդ խեղճ անասուններին կեր առնեն, գումար ուղարկելուց էր այդ անընդհատ այդ մասին հիշում, անասունի կերը, մի խոսքով բոլոր անասուններն էլ շատ են ուտում, իս ինչ, այ մատ, նենց արագ դիմացներովը սանցա, վախեցա, դաշտե ադանք պաներ, իմ հոգուս լարով խաղարա, իմ սրտիս զարգով մարարա, իմ վանքիս զանգով կանչարա, են Սայատնովի ուժարա։ Հոլիվուդյան իրականություն, բանաստեղծական ինտոնացիայով վերջ է, էլի հասանք Հոլիվուդ, ես մտածում եմ, որ պետք է նկարահանենք լավ շրջաններ ու վատ շրջաններ քաղաքների տարբեր,
Հոլիվուդից կսկսենք քո կարծիքով։ Հոլիվուդում լավն ու վատը շատ ծայրահեղ է։ Վերևից մի անգամից ներքև է։ Շտադանք բաներ։ Օ, նոր ֆիլմ կա, Արամ ջան։ Կոտորվում ենք նոր ֆիլմեր նայելով։ Իս Դենիրոն մեծանում չի ծերանում այս մարդը։ Մարդիկ կան, չէ՞, որ չեն ծերանում։ Մի քիչ կընտրոտվել է, բայց ոնց որ։ Լավ ֆոտոշոփ չեն արել։ Ըստ որեն Ալ Պաչինոն էր։ Ալ Պաչինոն հավերժա, Ալ Պաչինո forever։ Ին մարդն ով էր։ Ջո Պեչի։ Չեմ ճանաչում, այս մեկին ես լավ չեմ ճանաչում, ժողովուրդյան դուք տեղը բերեցիք մեր Ջոին։ Ֆեդիքսի մեքենան էլ ժամանակ գտավ անցնելու։ Ասանք։ Հետաքրքիր չէ, որ ասում ես Հոլիվուդ, ասենք, երբ որ այստեղ չենք ապրում ու Հոլիվուդ բարը արդեն ինչ-որ, չգիտեմ, հետաքրքիր, ինչ-որ տեղ յուրահատուկ, շքեղ միգուցե պատկերացումներում էլի մեր, բայց առաջին անգամ, որ եկանք Հոլիվուդ, ինչ-որ չեմ էլ հիշում, ուր ենք եկել, ու տուն էր, ինչ էր, նեղլիկ, փոքր, թափթփված, այնքան անշուք, իրար գլխի տները, ոնց մի հատ նենց խորը հիասթափություն ապրեցի, բայց հետո արդեն իհարկե ուրիշ թաղամասերում էլ, որ թաղամասերով էլ անցանք, մի քիչ ոնց որ սիրտս հանգստացավ, ասեցի չէ, Հոլիվուդը սա չէր, բայց ահա որտեղ էր շատ կա։ Եվ ամեն տեղ էլ կա, բայց չգիտեմ ինչ է Հոլիվուդը աչքի ընկել։ Փորձելու են փրկել այս մասի տեսքը։ Արկածները վերջացան։ Հիմա գնում ենք Վեսթ Հոլիվուդ, այնտեղ էլ գործ ունի ամուսնյակս ու երևի կմնանք Վեսթ Հոլիվուդում այսօր։ Մտածում ենք մի բան կհամտեսենք, ռուսականի համար էլ համտեսում կնկարահանենք։ Գնալ է։ Այսպիսով օրը կվերջանա ու կգնանք տուն վերջապես։ Այսօր արձակուրդ է, երեխեքը տանն են, ոչ մեկ ոչ մի տեղ դուրս չի գալու ու ինչ ուրախ են, որ այսօր մենք տունը չենք։ Այսօր cookie day է, movie day է։ Իրանք իրանց ոնց որ ամերիկյան արձակուրդները լավ վայելում են։ Լիթին էլ խնդրել ենք vlog նկարահանի անգլերեն ալիքի համար։ Ասում մի բան է դու նկարահանի, Լիթ ջան։ Էս շատ ուժեղ արև էր աչքերիս, ինձ թվաց ծածկել եմ տեսախցիկով։ Մի խոսքով, հելևոր այսքան է, գծի վրա մնացիք, մինչև հասնեք տուն։ Լավ է, տրաֆիկ չկա այսօր, աշխատանքային օր չի։ Ցինա այս ճանապարհը։ Երևում եմ, ռաս,
Մինչև տուն ենք հասնելու, երևի արդեն մութ ուշ գիշեր ա լինելու։ Ո, ժամը 5-ն ա։ Ժամը 5-ն ա, բայց հիմա շուտ ա մտնում։ Գնացինք ամուսիններով, ճաշեցինք, բայց հարամը լինի տենց ճաշ։ Իս ասում ես էլի, տան ուտելիք ուտող մարդը կյանքում դրսի ուտելիքը ինչքան էլ համով թվա, այդ րոպեին սոված ես, կերար, քեզ թվում ա լավ ա, կյանքը հրաշալի ա, ուտելիքը համեղ ա, բայց ընդամենը քանի րոպե ա ճանապարհ ենք գալիս, եվ 30 րոպե ա հեռու ենք տանից, այս 30 րոպե ա տանջվում եմ այրոցքից, մի հատ մակարոն եմ կերել բանով, լինգվինի էր, չգիտեմ ինչերով, շատ սերուցքային, կարաքային, խայտառակ, ուշադ սոված ենք ճիշտ ասած, համտեսումը նկարահանել ենք, երևի արդեն տեսել եք ռուսական ալիքում, ինչև էս վլոգը գնա, բայց ուզում եմ ասել, կգնայեք, կգնայեք, կտեսնեք ինչ եմ կերել, այդ ինչքան պանիր էին, հիմա սկսեցի ստեղ բողոքել, բանից ռեստորանից դուրս եկանք, ռուսականում մի լավ բողոքս կապեցի, որ մի տոննա պանիր էր, յուղոտ էր, վառած էր, ինչ ասես, ասեցի ես այդ ուտելիքների հասցեին, ավոկադո թոստը շատ լավն էր, շատ համով էր, բայց ընդհանուր առմամբ համ ծանրացել եմ, համ այրոցքները ինձ խեղտում են, մինչև տուն հասնեմ կայրվեմ, աշտե մադանք բաներ, հիմա էլ տրաֆիկով, խցանումներով տուն ենք գնում, բայց լավ էր, ինչ գործ ունեինք, վերջացրեցինք, ինչ որտեղ եմ, որ ասում են ձելը գուլայ սմելը ենք անում, սմելը գնում ենք տուն, ասնենք երբ կհասնենք, երեխիս կարոտեցի, այսօր շատ լավ օր են ունեցել, Լիլիթս համով քուկիներ ա թխել, երևի մեզ էլ չի մնացել, տենց բան է, շարժվում ենք դեպի տուն, քաղցր տուն, անգլերեն ասում են home sweet home, հիմա էդ ա, կարոտեցինք, էլ ինչ տրաֆիկ ա, նայեք, երևում ա, երևում ա, Հեղինե ջան, Հարի ուր ժամ հետո բարով խերով հասանք տուն, մեր տուն, սերխեքը դուրս են գալու, ամեն տուն վերադարնալիս, էրխեքս նենց թապով դուրս են գալիս, ու միշտ սպասմ են, որ գնացել ենք մթերային խանութ, միշտ, ոնց որ ուտելիքի կարոտ են երեխաները, չէ սիրում են տոպրակ բացանեն, կարող ամի լավ բանել բերած լինենք, ես ինչ մութ հարամ, լավ տանը կնկարեմ, Ջոն, այ երկա, ասում եմ չի ասվա ուտելիք բերել եք, արնակ ջան բան չենք բերել, արվս խանութ չենք գնացել, հայ տաղտակը չլիկ դաստանուշ, այ, ուտեմ, հայ սիրտս, լավ որեր ես որ, նավ ժամանակ անցկացրեցիք, Հայ լուս լուս, I love you, լավ էր, ինչ է կարել, would you have fun, ինչ մաքուր ախողանոցը, ոնց որ ոչ մի fun չէ կարել, ալավ տորթեր են սարք է բանում, տորթեր պեջեն, ես պասվում գնամ, որ տորթու պեջենի սարք են, լավ ես տղես, ոհոմորգել է կարել, ամպրենք,